Ողջույն, Civilnet-ը շարունակում է արտակարգ թողարկումը, իմ զրուցակիցը ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանն է։ Պարոն Հակոբյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Նախ եկեք գնահատենք իրավիճակը։ Ինչ է այս պահին ըստ ձեզ տեղի ունենում առաջնագծում։ Շնորհակալություն հրավերի համար։ Այս պահի դրությամբ ընթանում է պատերազմի 8-րդ արդեն օրը, մենք մեկ շաբաթից ավել լիարժեք արդեն պատերազմ ենք, եւ այս օրը ես կարծում եմ, որ իր հետ վճռական հետևանքներ է բերելու։ Կարճ ասեմ, պատերազմի առաջի 2 օրը մենք հարված ստացանք, հետ քաշվեցինք կամ նահանջեցինք, 3-րդ եւ 4-րդ օրը հավասարակշռություն ձեռք բերեցինք, այդ վերականգնեցինք կորուստները, 5-րդ եւ 6-րդ օրը եղավ խաղաղ, 3 եղավ ամենադաժան օրը, որ ողջ պատերազմի ընթացքում եղել էր, եւ 3 եղավ վճռորոշ օրը։ Այսօր արդեն ձեռք բերած հաջողությունները իրացնելու օր է եւ մի օր է, երբ որ մենք պետք է բոլոր ջանքերը գործադրենք, որպեսզի մարտի դաշտում ձեռք բերած հաջողությունները տանք քաղաքական վերջնական ձևավորում։ Այսինքն մենք պետք է այնպես անենք, որ հետագայում Բաքվի քաղաքական ղեկավարությունը որևէ կերպ չկարողանա իր ալիբին ապահովել, ինչպես եղավ 2016 թվականի ապրիլյան պատերազմի պարագայում, որ ինքը ընդհանրապես ուզում էր տեղային կամ լոկալ օպերացիա իրականացնել, որ իր նպատակը ինչ-ինչ մանր բաներ գրավելն է, մեզ պետք է հաղթանակի կոնկրետ ապացույց, հաղթանակի խորհրդանիշ, ես այս մասին այսօրին շատ եմ խոսել, իրոք չեմ հոգնում այս մասին խոսելու, որովհետև ես ուզում եմ, որ սա դառնա մեր քաղաքական օրակարգը։ Բարեբախտաբար մեր երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը դատելով ըստ ամենայնի գիտակցում է պահի վճռական նշանակությունը, ինքս վախենում եմ անկեղծ ասած մոտ 3-4 օր առաջ, որ այս պահին մենք հանկարծ կանգ կառնենք, երեկվա վարչապետի վճռական ելույթը, այսօր պաշտպանության նախարարի կտրուկ արձագանքը եւ ընդհանրապես մեր զինվորականների տրամադրությունը խոսում են այս ամեն ինչի մասին։ Բոլորս է գիտենք, որ Արցախի հանրապետությունը դա Հայաստանն է, պատմականորեն եւ այլ, այդ զուտ իրավաբանորեն անկախ պետություն է եւ այստեղ շատ կարեւոր է նաեւ Արայիկ Հարությունյանի կտրուկ դիրքորոշումը, իդեպ շատերի համար Արայիկ Հարությունյանը հետաքրիր հայտնություն է այս օրերին, շատերը իրեն այլ կերպ էին ընկալում, բայց այս օրերին ես շատ մարդկանց հետ եմ զրուցում եւ այդ Արայիկ Հարությունյանի դրական էներգետիկան, որ ինքը տարածում է զինվորների ու մարդկանց վրա, հսկայական ազդեցություն ունենում այս ամեն ինչի վրա։ Իդեպ քանի խոսեցինք Արայիկ Հարությունյանի մասին, նա օրերս ընդամենը հայտարարեց, որ գնում է առաջնագիծ, շատերի մոտ տպավորություն ստեղծվեց, թե իրավիճակը ավելի վատթար է, որ նա դուրս է գալիս, չգիտեմ որտեղ է, պետք է չի իմանալ որտեղ է եւ գնում է առաջնագիծ։ Դուք ինչ կասեք, սա ինչ խորհրդանշական քայլ էր։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք, իրոք Արայիկ Հարությունյանի քայլը շատ հետաքրքիր էր, հաշվարկված էր եւ ես կարծում եմ միայն, որ ռազմական պատմությունից, ռազմական տեսությունից, քաղաքական այդ հաշվարկներից հեռու մարդը կարող է ենթադրել, որ Արայիկ Հարությունյանը այնքան առաջնագիծ է գնում զուտ այն բանի համար, որ վիճակը այնտեղ այնքան ծանր է, որ այլևս չկա։ Հասկանում ենք, որ Արայիկ Հարությունյանը ինքը որպես մարտական միավոր, այսպես ասենք, ճակատում կրակող զինվորի մակարդակով չպետք է կիրառվի եւ հաստատ այդպես էլ չի կիրառվել։ Ես նաեւ պետքա վեր կանգնել այդ մենք պատմությունից, որ գիտենք միջնադարյան ճակատամարտերում, որ արքան մարտի վճռական պահին եւ այլ, այն ժամանակ էլ շատ բան այդպես չի եղել, հետո պատմիչներն են հերոսացրել իհարկե, բայց նույնիսկ այս վիճակը չէ։ Ես կարծում եմ ամենից առաջ Արցախի նախագահի մեկնել առաջնագիծ ուներ խորհրդանշական նշանակություն ամենից առաջ, մարդը ցույց տվեց, որ ինքը իր զորքի հետ է եւ այսօր առավոտվա այդ գեղեցիկ սուրճ խմելը զինվորների հետ եւ այդ գեղեցիկ շփումը զինվորների հետ, այս ամեն ինչը հավատացեք ոգևորում է մարդկանց։ Արցախում մի քիչ մոտեցումներ ինչքան հասկանում եմ այլ է ղեկավարության հանդեպ, նույն Բակո Սահակյանի օրոք ավելի པարզ է շփումը եղել երկրի ղեկավարության հետ, ասենք ավելի հասանելի է եղել մարդկանց համար, մարդիկ սովոր են դրան եւ այս պայմաններում այս հաշվարկը հոգեբանորեն շատ ճիշտ էր, քաղաքական առումով էլ սա ճիշտ էր, որովհետեւ ինքը ցույց տվեց, որ ինքը ապրում է իր երկրի ցավը դարդում, ինչ որ այդտեղ բունկերում նստած չէ, սա երկուս եւ որ ոչ պակաս կարեւոր եմ համարում հետեւյալը, այս պահին իրավիճակը այնքան դինամիկ է զարգանում, ճակատում այնպիսի փոփոխություններ են տեղի ունենում, որ հաճախ նստած Ստեփանակերտում հնարավոր չէ գնահատել իրերի զարգացումը եւ հասկանալ մինչեւ առանձին ռազմական մանրուքներ եւ դետալներ, բայց չէ որ այդ մանրուքներից ու դետալներից են ընդհանուր պատկերը ձևավորվում, որը բերում է
ընդհանուր ռազմական պատկերի պարզաբանման եւ դա էլ իր արդեն բերում է քաղաքական որոշման ընդունման։ Այս առումով կարծում եմ, որ Արայիկ Հարությունյանի առաջնագից մեկնելը նպատակ ուներ այդ ողջավորությունից բացի նաև մարդկանց նաև այս ռազմական իրավիճակը հասկանալու որոշակի խնդիր, կապի միջոցների վրա հույս չդրեցին եւ այն աճող լավատեսությունը, որ մենք օրվա վրա տեսնում ենք Արայիկ Հարությունյանի մոտ, կարծում եմ հենց նաև սրա արդյունք է։ Նա զգաց, որ բանակը կռվում է եւ մենք կատարում ենք մեր մարզական խնդիրները։ Նախորդ ասածից ֆոնի վրա կներեք վերջացնեմ, նախորդ ասածից ֆոնի վրա սա շատ եմ կարևորում, որովհետեւ մենք խնդիր ունենք բերել պատերազմի շոշափելի արդյունք ապահովել, իսկ մեր քաղաքական ղեկավարությունը պետք է այդ դեպքում հստակ պատկերացնի ռազմական պատկերը, որպեսզի պատերազմը հաջող շարունակի եւ վերջացնի արդեն մեր ուզած ձևով։ Պարոն Հակոբյան, այսօր հայտնի դարձավ, որ Արցախի պաշտպանության բանակը Արայիկ Հարությունյանի հրամանով խոցել է Գյանջայի կամ հայկական Գանձակի ռազմական օդանավակայանը, այդ մասին հայտնեցին պաշտոնական աղբյուրները, որից հետո Արայիկ Հարությունյանը տեսաուղերձում ասաց, որ ինքը հրամայել է դադարեցնել այդ կրակը, ժամանակ տալու Ադրբեջանի իշխանություններին մտածելու իր քայլերի մասին։ Դատելով այն հանգամանքից, որ վաղ առավոտվան Ստեփանակերտը շարունակում է հրետակոծվել, նաև Շուշին մենք տեղեկություն ստացանք, որ Շուշիում են հրետակոծություն եղել, արդյոք այդ դասը այդպես էլ չեն քաղել Ադրբեջանի իշխանությունները։ Իհարկե չեն քաղել, Ադրբեջանի իշխանությունները հեռու են որևէ բանից դաս քաղելու եւ իրենց հետ պետք է զուտ ուժի դեզով խոսել, ավելին ես այդտեղ շեշտադրեմ մի բան, որը մեր մարդիկ կարող է լավ չպատկերացնեն, այո, իրենք խփում են մեր խաղաղ բնակավայրերին, դա աներկբա է, դա փաստերով ապացուցված է, հենց մեր եթերից գալուց առաջ տեսանյութը տեսա այդ կասետային զինամթերքի պայթյունի բավականին տպավորիչ տեսարանները Ստեփանակերտի փողոցներում, բայց այդտեղ մարդիկ մեր չպետք է մտածեն, որ մենք Գյանջային կամ հայոց Գանձակին խփում ենք զուտ վրիժառության նպատակով, ոչ եւ 1000 անգամ ոչ։ Նախ մենք ավելի այլ տիպի պետություն ենք եւ մեր ազգի մենտալիտետը այլ է, մենք չենք սպանում խաղաղ բնակիչ, սա շատ կարեւոր է։ Երկրորդ մենք ունենք դրական միջազգային իմիջ եւ պետք չէ որ մենք մեր դրական միջազգային իմիջը փոխարինենք այլով, ինչ որ ունի Ալիևը մեր քաղաքներին խփելով։ Երրորդ մեզ պետք չէ այս քաղաքների պատերազմը, ռազմական տեսության մեջ սա կոչվում է քաղաքների պատերազմ, այսինքն երբ որ խոշոր բնակավայրին հերթով խփում են եւ նայում են ում նյարդերն են տեղի տալու կամ ում զինամթերքն է շուտ վերջանալու։ Ավելին ասեմ, այս նախորդ կետի հետ կապված մենք չունենք այնքան շատ մեր զինամթերք, հա, այսպես ասենք, այնքան թանկ են մեր համար մեր այդ թանկարժեք հրթիռները, որ կոպիտ ասած իմաստ չունի դրանով նույնիսկ խփել հակառակորդի բնակավայրերին, եթե նույնիսկ ուզենանք, բայց մենք չենք ուզենան։ Ասենք պայմանական ասած, կներեք այս ռազմական հաշվարկի համար, ասենք դու ծախսես մեկին Իսկանդեր եւ սպանես խաղ բնակիչ 100 հոգի, նույնիսկ իմաստ չունի։ Դա պետք է մասսայական անես, որ խոշոր խոճապ լինի, ստեղ ուղղակի կչարացնես եւ իմիջդ կկորցնես եւ այլ եւ այլ եւ այլ։ Այս ամեն ինչը նաեւ այն, որ ես գիտեմ հայկական բանակի գործողության դոկտրինների եւ այլնի մասին, նաեւ գումարելով տարածվող տեղեկատվությանը, որ մենք խփել ենք ոչ թե Գյանջային, այլ Գյանջայի ռազմական օդանավակայանին, կա բերում է հենց այն հետեւության, որ մենք կիրառել ենք մեր հարվածային միջոցները հենց իր ռազմական նշանակությամբ։ Այս առումով նորից ուշադրություն դարձրեք, եթե գալուց առաջ շատերը ինձ լցրեցին հարցերով, թե Գյանջայի օդանավակայանը վնասված չէ, այնտեղ ռուս ինչ-որ ժուրնալիստ էր ուղիղ եթեր մտել եւ օդանավակայանը վնասված չէր, ուշադրություն դարձնենք ռազմական օդանավակայանն են խփել, որը մի քիչ այդ քաղաքի այլ մասում է գտնվում։ Այո, եւ այս հարցով կարծես վերջացնելով ասեմ, որ վստահ եմ, որ մենակ փորձել են եւ այդ ենթակառուցվածքները ոչնչացնել եւ թուրքական F-16-ներին եթե ոչ ոչնչացնել, ապա գոնե վնասազերծել իրենց ֆիզիկապես կամ գոնե այն աստիճան այդ թռիչքուղին վնասել, որ իրենք չկարողանան թռչել եւ նստել, բնական է կապի միջոցներն էլ այդտեղ խփած կլինեն։ Սա ռազմական գաղտնիքներ են, մենք ուղղակի ենթադրում ենք այսպես փորձագիտական մակարդակում։ Եվ այսպես փակելով Գյանջայի թեման, խփել ենք Գյանջայի ռազմական օդանավականին, ճիշտ ենք արել եւ ավելին այս խփելը կարա հիմք հանդիսանա մեր հետագա արդեն ցամաքային առաջխաղացման համար։ Պարոն Հակոբյան, եկեք խոսենք մարտավարությունից, ինչ մարտավարություն են ընտրել։
ըստ ձեզ իհարկե ռազմական գաղտնիք չենք բացում, զուտ վերլուծում ենք հասկանալու համար, տպավորություն է թե ադրբեջանական զինուժը հույսը դրել է իր տեխնիկայի վրա, անընդհատ տեխնիկան բրդում են առաջ, տանկեր իրար հետևից գնում են, խփվում, նորից գնում են, ու նաև ահաբեկչական ուժերի վրա է դրել, որոնք Թուրքիայից են, Թուրքիայի միջոցով են ավելի ճիշտ բերվում Սիրիայից։ Հայկական զինուժը արդեն հրետանիով դիպուկ հարվածներ է հասցնում եւ գնալ նպատակադրված է հնարավոր շատ վնասներ պատճառել հակառակորդին։ Դուք ինչ եք կարծում։ Ադրբեջանական կողմում ես տեսնում եմ դասական թուրքական մարտավարությունը, որը այս վերջի 1000 տարում թուրքական ռազմական միտքը ավանդականորեն քանակական առավելություն ունենալով քրիստոնյաների նկատմամբ միշտ կիրառել է, այսինքն վերցնել ոչ թե որակով, այլ քանակով ալիք նետվել հակառակորդի վրա, ի վերջո հոգնեցնել, հյուծել եւ հասնել հաջողության։ Շատ պարզ մարտավարություն է, բայց երբ որ քանակական առավելություն կա, դա կարծես թե որոշակիորեն հղպացնում է զորավարներին եւ իրենք չեն ուզում ուղղակի մտածել այլ կերպ կռվելու համար։ Այս մասին ես այս օրերին շատ եմ խոսել, այո, ալիք առ ալիք մեր վրա են գալի, ընդ որում հստակ տարբերություն կա ապրիլյան պատերազմի հետ, եթե ապրիլյան պատերազմում մեզ առաջին հարվածը հասցվեց իր հատուկ նշանակության ուժերով, հիշում եք Յաշմայի այդ հայտնի տեսարանները, ապա այստեղ հենց առաջին հարվածը համազորային եղավ։ Մենք այն առաջ օրի տպավորիչ կադրերը տեսանք, երբ որ տանկեր էին գալիս, հետևակներ իրենց հետևից գալի, ասենք ինչպես լավագույն, այսպես ասենք, խորհրդային ռազմական կանոնադրություններում է գրված։ Դա իրեն չարդարացրեց, թեև մենք էլ ծանր հարվածներ ստացանք, եւ այս պահի դրությամբ արդեն կարող ենք ֆիքսել, որ հակառակորդի մարտավարությունը եւ փոխվել է եւ այն սկզբի մարտավարությունը անհաջողություն է կրել։ Հա, իդեպ նոր կոմպոնենտ էր օդուժի մասնական կիրառումը, իդեպ կարծիք կա, որ անօթաչու թռչող սարքերի կիրառման առումով սա աննախադեպ պատերազմ էր, չենք հաշվում ԱՄՆ-ի տիպի պետություններին, մեր տիպի պետությունների միջև մղվող պատերազմի համար։ Վերջին այդ մասսայական կիրառում ԱԹՍ-ների մենք տեսել էինք վերջինը Լիբիայում, այս պահին այնտեղ ընթացող քաղաքացիական պատերազմում պաշտոնական Անկարան կիրառում է իրեն լոյալ ուժերի կողմից եւ տեսել էինք Սիրիայում, երբ որ 6-7 ամիս առաջ հաջողության մեջ գտնվող Ասադի ուժերին ուղղակի սրբեցին Էրդողանի անօթաչու թռչող սարքերը եւ ըստ էության պաշտոնական Դամասկոսը միայն կարողացավ կանխել հակառակորդին քաղաքական միջոցներով Ռուսաստանի օգնությամբ եւ այլն։ Ի պատիվ մերոնց ասեմ, որ մենք պատվով տարանք այս հարվածը, մեր հակաօդայինները հիանալի գործեցին, ճիշտ է ծանր, ենթադրում եմ, սա գաղտնիք չկա, դա վիդեոնյութերի նույնիսկ եթե կեսը ճիշտ լինի, հաստատ մեր հակաօդայինների վիճակը թեթև չի, կան էլի վիդեոնյութեր, ծանր կորուստներ կրեցին, չեմ վախենում այս խոսքից, բայց հերոսաբար կատարեցին իրենց խնդիրը, մեր ասահակայինները, որ մենք անցած տարի ձեռք բերեցինք եւ այդքան ուրախությամբ բերեցինք, իրենց խնդիրը հիանալի կատարեցին եւ այս պահին էլ նաեւ կատարում են։ Փոքրիկ շտրիխ ավելացնեմ այս խնդրին ուղղակի, հետեւում եմ ադրբեջանական մեդիա դաշտին շատ ուշադիր, այնտեղ փորձագետները նաեւ արտահայտվում մերձ մարդիկ, որոնք կանգնած են այդ ռազմական շրջանակներին մոտ, ատամների արանքից արդեն ընդունում են, որ իրենց ԱԹՍ-ները վերջացել է եւ իրենք նորը կգնեն ու նորից կգան մեր վրա։ Իդեպ եւ այդ առումով հետաքրքիր որ վերջի օրին նկատում եք մենք եւ հարվածների տեսանյութեր ենք շատ քիչ տեսնում եւ ինչ որ տեսնում ենք ակնհայտորեն են առաջի օրից մնացած իրենք մաս են կիրառում եւ ընդհանուր մարտավարությունը չի վկայում այս մասին։ Ադրբեջանը նորից վերադառնում է արդեն տեղային հարվածներին եւ եթե առաջի օրերին գրեթե ողջ ճակատով էր, ապա 3 եղավ երկու ուղությամբ, Թալիշ մատաղից եւ հարավային ուղությամբ։ Իդեպ նոր էլի ստուդիա գալուց վերջին շատ լավ տեսանյութը նայեցի, մերոնք մեր պաշտպանական շրջանները հաջողությամբ կասեցնում են հակառակորդին եւ մի հետաքրքիր մանր էպիզոդ, թե ինչպես է հակառակորդի տանկը գալիս եւ մեր նռնական հետորդը այդ շենքի ավերակից շատ որակյալ գործում հենց տանկի կողին է խփում, ոչ թե ճակատին եւ այդ տանկը բռնկվում է դրանից հետո։ Սա է մարտի տիպիկ պատկերը, բայց գիտեք մենք հաղթել ենք արդեն։ Ես արդեն այդ մարտավարական նրբությունների վրա վստահ եմ։ Ստեղ ես շատ եմ լարվում, մտածում քաղաքական ձեռքբերումների մասին, որի մասին մի քիչ հետո կխոսենք։ Շուտով խոսենք, բայց մինչ այդ ահաբեկիչ խմբավորումների մասին խոսենք, որոնք բերվում են Թուրքիայի միջոցով Սիրիայից, նրանք նաև
վերջերս Արցախի նախագահը ասաց, որ խնդիր են դառնում եւ դառնալու են Ադրբեջանի զինված ուժերի համար տեսանյութեր են հրապարակվում, որ նրանք վախեցած են, փախչում են, անգամ ահացաներ տեսանյութ դրել։ Դուք ինչ կասեք նրանց ազդեցության, արդյունավետության տեսանկյունից Ադրբեջանի բանակի համար, թե նրանք հակառակն են ու մեզ ինչ որտեղ նաև շահեկան է նրանց մասնակցությունը այս պատերազմում։ Այս օրերին շատ խոսվեց իսլամական ահաբեկիչների մասին եւ իրենց կիրառումը, ես էլ նաև առիթ եղել արտահայտվել եմ, թուրքական, օսմանական, ռազմական մեքենայի դասական կանոններով է իրականանում, այսինքն ես այս տերմինն եմ մտցնում շրջանառության մեջ, կարող ենք հանգիստ օգտագործել գրական տերմին է, սրանք բաշիբոզուկներ են, դասական բաշիբոզուկներ, հրոսակներ են սրանք, այսինքն ուժեր, որոնք էժան են, անորակ են, լավ զինված չեն, բայց նաև ոչինչ չարժեն ղեկավարության համար, նույնիսկ ինչ որտեղ նույնիսկ ղեկավարությունը կուզենա, որ իրենք զոհվեն, որ ասենք ինքը այդ օրը չվճարի եւ այդ օր ինքը զոհվի ծրի կռվի, այսպես ասենք, նույնիսկ ասես մանր հաշվարկներ կարող ասենք փողի վճարը ուշացնեն 5 օր, 6-րդ օրը իրան մահվան ուղարկեն եւ այդ 5 օրվա համար չվճարեն, ասես մանր հաշվարկներ կա այդ վարձկանների հետ կապված։ Պարզ ասեմ, որ վախենալ ես վարձկան ահաբեկիչ բաշիբոզուկներից, դա նշանակում է կասկածի տակ դնել հայ զինվորի պատրաստվածությունը, ոգին, հայոց բանակի կազմակերպչական կառուցվածքային ուժը։ Հավատացեք, բաշիբոզուկները երբեք չեն կարող հաջողության հասնել այնպիսի տիպի բանակի դեմ, ինչպիսին մերն է, եւ այն լացը, որ մենք արդեն տեսնում ենք այս բաշիբոզուկների հետ կապված, կարծում եմ շատ տիպիկ է։ Իրենք ինչին են սովոր, իրենք սովոր են խաղ բնակության նկատմամբ անել բռնություններ, մենք տեսանք այդ տականքությունները, այսպես ասենք, նորմալ բառով չես կարող կոչել, որ եղբայրական եզդի ժողովրդի նկատմամբ իրենք իրականացրեցին Իրաքում, Շնջարի եզդիների ցեղասպանությունը նկատի ունեմ, եւ այս հոգեբանական էֆեկտը նաեւ հաշվի առնելով Էրդողանը այս ալիքը նետում էր մեր վրա, նետում է ու նետում էր, այսինքն իրենք փորձում էին առաջին էժան արյուն կիրառել, սրանց ոչ մեկ չի հաշվում, սրանց ուղղակի թաղում են ինչ որտեղ եւ ոչ մեկ չի ասում ով է, ինչ էր սա, այսպես ասենք ռազմական ստատիստիկան չի փչացնում կորուստների առումով իրենց եւ նաեւ հոգեբանորեն ուզում են մեզ վախեցնել, բայց նորից եմ կրկնում, իրոք ես հավատում եմ, ես տեսնում եմ, ես գիտեմ ու ես ասեմ, որ մեր հայոց բանակը այս բաշիբոզուկների ջարդ իրականացնելով միջազգային իր հեղինակությունը նաև որպես հակաահաբեկչական ուժ է շատ բարձրացնում, որովհետև իրենք արդեն կվախենան Արցախյան առաջի պատերազմում այդպես վստահորեն ճակատ եկան Աղվան մոջահեդները եւ չեչեն վարձկանները, բայց մենք բոլորս գիտենք դա ինչպես ավարտվեց եւ առաջին իսկ մարտերից հետո իրենք ուղղակի փախան Արցախից, այստեղ նաև այդ ժամանակ մեր հիմա արդեն հուշերը, որ մեր գեներալները կամ մեմուարիստները գրում են, ասում են գերվածները իրենք ասում էին, որ մենք սովոր չենք այս պատերազմին, որտեղ կա ճակատ, խրամատ, դիրքեր, հարձակում, տանկ եւ այլ, իրենք սովոր են պատերազմին, որը մենք տեսնում ենք Սիրիայի եւ Իրաքի տարածքում։ Այստեղ ուրիշ է, սա համազորային մարտ է, օթուր, զրահատեխնիկա, հետախուզություն եւ այլ եւ այլ եւ այլ, այդ բաշիբոզուկները գործ չունեն այստեղ։ Իրենք վտանգավոր են խաղաղ բնակչության համար, բայց բարեբախտաբար մեր ճակատային քաղաքապաշտպանությունը շատ լավ է գործում, մենք ճակատի ճեղքում չունենք եւ իրենք իրենց ատամներն ուղղակի կոտրում են մեր կանոնավոր բանակի դիրքերի վրա։ Այս առումով չպետք է վախենալ սրանցից։ Ադրբեջանի իշխանությունը ակտիվորեն տեղեկություն է տարածում, թե գրավել են այս կամ այն գյուղը, վերջին տեղեկությունը, որ Ջաբրայելն են վերցրել, ինչը պաշտոնական աղբյուրների կողմից հերքվեց, արդյոք սա մի միջոց է, որը կիրառում է Ադրբեջանի իշխանությունը, Իլհամ Ալիևը, որպեսզի ցույց տալով, թե իբր հասել են հաջողություններ իրենց կողմից անձազերծած պատերազմում, գնա դեպի հրադադարի եւ նաեւ իր ժողովրդին պատրաստի դրան։ Անկասկած սա հենց այդ ուղղությամբ է եւ հասկանալով, որ լայնածավալ իր հարվածը Արցախի ուղղությամբ անհաջողության է մատնվել, այս պահին պաշտոնական Բաքուն ակնհայտորեն անցել է պլան B-ին եւ փորձում է մոտավորապես ապրիլյան պատերազմի արդյունքներով ավարտել այս ռազմական գործողությունները։ Դրա համար եմ ես ասում, որ պետք չէ հակառակորդին դա թույլ տալ։ Իրենք փորձում են կանգնել այս դիրքերում, հայտարարել այդ ամեն ինչի մասին եւ ասել, որ մենք սա ենք ուզում, սա արեցինք։ Մեզ համար սա ամենավատ սցենարն է, որովհետև փաստորեն արդեն երկրորդ անգամ մենք կընդունենք, որ
պատերազմ սկսողն ու պատերազմ ավարտողը Ալիևն է, պաշտոնական Բաքուն է, իսկ սա կներեք, բայց հաղթացնում է հակառակորդին, այսինքն կարող են իրանք եւս 3 տարի սպասել, նորից զենքեր աթցներ, տանկեր առնել եւ ասենք 2023 թվականին նորից մեզ հարված հասցնել։ Սա իրենք այսպես կարծես կտոր ուզում են փոկեն մեր տարածքները եւ սա անընդունելի է, նույնիսկ միջանձնային հարաբերություններում է սա անընդունելի, երբ որ մեկը գա քեզ ապտակի, երբ որ դու իրեն պատժի ես, արդեն ուզենաս ծեծես, դաթարի կռիվ է, այդ ապտակողը կհղպանա եւ անընդհատ կարող է գա քեզ ապտակի իմանալով, որ ինքը խնդիր չունի, սա հասկանալի է։ Այս սցենարից մենք պետք է վճռականորեն խուսափենք, ես նորից եմ ասում, այս պահին կարծես թե վստահ եմ, որ այդպես չի լինելու։ Ալիևը այս պահին հսկայական չեմ վախենում արդեն ասել ռազմաքաղաքական ֆիասկո է կրել, գիտեք, որտեվ նույնիսկ մենք այս պահին, որ այսպես կանգնենք, հասկացող մարդիկ կհասկանան, որ ինքը անհաջողության է մատնվել, իսկ այդ արդեն մի քանի հազար դիակն էլ դեռևս իրենց բացասական էֆեկտը Ադրբեջանում ունենալի են։ Բայց ռազմական գործը եւ ռազմական կանոններն այնպեսին են, որ դու չպետք է սահմանափակվես առկա հաջողությամբ եւ պետք է հակառակորդին ճզմես մինչեւ վերջ։ Այստեղ մենք ճզմելու խնդիր ունենք, չպետք է թողնենք, որ նույնիսկ տեսականորեն Ալիևը իր դեմքը փրկելու շանս ունենա։ Մի բան անդրադառնանք այդ բնակավայրերի խնդրին, այսօր ես այլ առիթով բավական մանրամասն խոսել եմ, իմ էջում Facebook-յան դրած է, մարդիկ կարող են մտնել նայել, դրա համար չեմ ուզում կրկնվել ձեր ստուդիայում։ Կարճ ասեմ, փոքրիկ մի քանի 100 մետր, ասենք 200-300-ի վրա բնակավայրեր նույնիսկ չեն, բնակավայրերի ավերակների հիմքեր են, կույտեր են, նույնիսկ շինանյութ չկա այնտեղ թափված, ես ուսումնասիրել եմ այդ ամեն ինչը, սա փորձ է կատարում ներկայացնել որպես բնակավայրի գրառում, այսինքն նորից ու նորից մարդիկ, ես խնդրում եմ, երբ ասում են գյուղ են գրավել, դուք մի պատկերացեք Արինջը, Կարբին, դուք մի պատկերացեք, որ այդ գյուղում կա խաղաղ բնակիչ, որին մտան, սպանեցին եւ այլն։ Խոսքը վերաբերվում է բաց դաշտում գործնականում տարածվող 200, ասենք 300 մետրի վրա ինչ որ տների այն աստիճանի կմախքների, հիմքերի կմախքների, որոնք խոտի մեջ գործնականում չեն եւ ուղղակի բոլորը գիտեն դեռևս քարտեզները, որ դա բնակավայր է եւ ավանդականորեն բնակարան համարում։ Սա մանրամասն խոսել եմ, կարծում եմ կարիք չկա ասելու։ Այս առումով նաեւ մի նրբություն կա, տեղ կան դիրքեր, մենք պաշտպանական բնագծեր ունենք եւ այդ դիրքերի տեղաշարժը, որ մեր պաշտպանության նախարարության անդադ ակնարկում է, չէ՞ որ մենք ասում ենք չենք խոսելու դիրքերի դինամիկ փոփոխության մասին, այդ դիրքերը, այդ բնակավայրերը հաճախ այդ դիրքերն են կամ դիրքերը բնակավայրերն են եւ այդ դիրքի կորուստը, որ մենք ասում ենք դիրքի կորուստ կամ դիրք հետ առաջ բերել, իրենք համարում բնակավայր գրավել։ Պատասխանատու հայտարարում եմ, հարգելի բարեկամներ, սա հոգեբանական գրոհ է մեր նկատմամբ, այսօր արդեն sense մեծ ցուցակ են դրել 14 բնակավայր, նա տարական սուտ են ասում, հենց մենակ այն բանը, որ այդտեղ թալիշը 2 անգամ է հիշատակվում, իրենք այդ 7-ին 7 են գումարում, այդ առաջի 7-ը առաջի օրն էր մարտերի, այնտեղ թալիշը մի անգամ հիշատակել էին, հիմա այս երկրորդ 7-ի մեջը թալիշը կա, նույնը մատաղիսի դեպ, այսինքն 14-ից 12 այլ, որտեղ այնտեղ դու գրավել չես կարող համարել, երբ որ դու կորցրել ես նորից ես գրավել, այսինքն 14 չի, 12 է իր բացարձակ թիվը, 14 անգամ, բայց 12 բնակավայր, այսինքն նրբություններով մեզում են խափեն, խնդրում եմ էսի հաշվի չառնեք, հարգելի բարեկամներ, դրանք դիրքերի շարժ են, իրականում ֆիասկոն հսկայական է, իդեպ այդ Ջեբրայելի հետ կապված նորից ասեմ, այդ հարավի ուղղությամբ այսօր հայտարարվեց այդ 5 բնակավայր ընկնում է հարավի ուղղությամբ, այն երկուսը հյուսիսում են, Մատաղի եւ Թալիշը, այդ 5 բնակավայրերի ես կարծում եմ իրենց համար բնակավայրերի մեզ համար դիրքերի գրավումը իրենք համարում են որպես Ջեբրայելի անկում ծիծաղելի է, չեմ հավատում, իմ ինֆորմացիան դա չի հաստատում, իմ ինտուիցիան դա չի հաստատում եւ իդեպ այս առումով որպեսզի մարդիկ վստահ լինեն, ասեմ, որ իրենք մարտերի դեռևս 3-4 օրը հայտարարեցին Ֆիզուլիի գրավման մասին, ծիծաղելի ինչ-որ քաղաքի քաղաքացիական կադրեր բերեցին, միջազգային նույնիսկ մասնագետները ծիծաղեցին այդ դրա վրա, անընդհատ ասում են Ֆիզուլին գրավել ենք մարտերի 3-րդ, 4-րդ օրերը երկրորդ օրից սկսեցին ակնարկել եւ ինչ որ մի պահի նույնիսկ մարդիկ սկսեցին ծիծաղել թե հարգել ես այդ Ֆիզուլին դուք քանի անգամ եք գրավում անընդհատ Ֆիզուլի եւ մենք գիտենք որ Ֆիզուլին այս պահին գրաված չէ ժողովուրդ պատերազմը դա խափելու արվեստ է ու փառք ու պատիվ են կողմին որը կարողանում է դիմացինին խափել հաղթանակի համար ամեն մի միջոցն էլ ցանկալի է բարոյական չէ քո բնակչությանը խափել երբեմն դա անում են մենք դա չենք անում Մենք դա չենք անում, իրենք փորձում են մեր նկատմամբ անել մեզ խափել։ Մենք չպետք է խափնվենք, մենք չպետք է տեղեկատվական հնարքներին տեղիք տանք։ Ես ուղղակի մարդկանց մի խորհուրդ կտամ, երբ որ նման մի ինֆորմացիոն
ինֆորմացիոն մի ալիք է գալիս, առաջին սթափ ուղեղով դա գնահատեք, մի մոտեցեք դրան որպես վերջնական ճշմարտություն եւ ինչն է իմ երկարատև տարիներին թուրքերի հետ թուրքական մեդիայի հետ շփման փորձը ասում, Թուրքի սուտը բռնելու ճանապարհը մանրուքների մեջ մտելն է։ Ասեց X գյուղը գրավել եմ։ Մի հավատացեք եւ մի խոճապի մատնեք, մտեք քարտեզներով եւ X գյուղը գտեք քարտեզի վրա։ Հավատացնում եմ այդ դեպքում դուք ինքներդ կզգաք թուրքական մեդիայի կոպիտ այդ ստահոդ ապատեղեկատվության ցածր աստիճանը։ Պարոն Հակոբյան, Թուրքիայի գործոնը տպավորություն է ստեղծում, որ Թուրքիան իր հռետորաբանությունը փոխում է, եթե սկզբում Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտարարում էր, որ Ադրբեջանը պետք է շարունակի ռազմական գործողությունը եւ վերականգնի տարածքային ամբողջականությունը, ապա հոկտեմբերի 1-ին օրինակ Ռուսաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարները միասին հայտարարում են, որ պետք է դադարի կրակը շփման գծում։ Ինչ է ուզում ստանալ Թուրքիան, որ դեպքում Թուրքիան պարտված դուրս կգա այս ամենից։ Թուրքիան ուզում է ստանալ մեզ, կարճ ասեմ, Թուրքիան ուզում է վերջնականապես լուծել հայկական հարցը եւ այս առումով մենք չպետք է որևէ պատրանքներ ունենանք։ Այս պահին պաշտոնական Անկարան ղեկավարում է մի մարդ, որը տարված է խելագարության աստիճանի, տարված է Օսմանյան սուլթանությունը վերականգնելու գաղափարներով, անձնական մակարդակում է ընդունում, վիրավորանք է ընդունում հայոց ցեղասպանության մասին հիշատակումները եւ շատ մեզ համար վտանգավոր մի թշնամի է, ընդ որում այս վտանգավոր թշնամին շատ հաջողությամբ օգտվում է այնպիսի, ինչպես ես եմ սիրում ասել, երբեմնի ոսկյա երիտասարդ կամ գլամուր արքայազնի անհավասարակշռությունից, ինչպիսին Իլհամ Ալիևն է։ Էրդողանը հոգեբանական մակարդակում կառավարում է Ալիևին, դա զգացվում է, եւ քաշելով Ալիևին այս պատերազմի մեջ Էրդողանը միայն շահում է, հավատացեք շահում է, այստեղ կորցնողը ամենաշատը այո, այստեղ ամենաշատը կորցնողը լինելու է Ալիևը, մենք էլ կորցնելու ենք մեր ցավալի կորուստները, բայց հույս ունեմ, որ դրանք կփոխարինենք պատերազմում հաղթելով։ Ինչի է շահում Ալիևը, որտեղ երկու տարբերակ կա, Ալիևը կհաղթի կամ Ալիևը կպարտվի։ Ну արդեն գիտենք, որ Ալիևը չի հաղթի, բայց այնուհանդերձ եթե ընդունենք, որ Ալիևը կհաղթի, ապա թուրքական Էրդողանի ազդեցությունը եւ իր հոգեբանական հեղինակությունը Ալիևի մոտ կտրուկ բարձրանում է, ասում է, ես ասում եմ, կօգնեմ քեզ պատերազմից հաղթես, ես ինչքան լավն եմ, ռուսները թող իրենց եւ արի իմ գիրկը։ Երկրորդ տարբերակում, եթե Ալիևը պարտվի, եւ սա արդեն հավանական տարբերակն է, մենք դա տեսնում ենք, ավելի է ընկնում ազդեցության տակ պաշտոնական Անկարայի, որովհետև թուլանում է միջազգային հալածանքների է սկսում ենթարկվել, իր ռեժիմը սկսում է ցնցվել, ամենալայն իմաստով ներքին, արտաքին իսլամական ահաբեկիչները ներսում սկսում են եւ այլ, մենք ենք այս կողմից ճնշում եւ նորից պաշտոնական Բաքվում հայտնվում է պաշտոնական Անկարայի ազդեցության տակ, հետաքրքիր մի մասնավոր էպիզոդի մասին լուր եկավ, ну իհարկե դա ճշտման կարիք ունի, իսկ նման հարցերը շատ դժվար է ճշտել, որ Ադրբեջանի գլխավոր շտաբի պետ ազգությամբ լեզգի Նաջմեդին Սադիկովը կոնֆլիկտի մեջ է մտել թուրք այդ ռազմական հրահանգիչների հետ, որոնք նրան մեղադրում են ոչ ճիշտ կռվելու, հաջողությունը կորցնելու մեջ, իսկ Սադիկովն էլ ասում է մենք կռվում ենք ճիշտ, մենք գիտենք ոնց ենք կռվում, դուք մի եկեք մեր տանը տիրություն արեք, ինչ է մեր կանանց եք ուզում եւ այլ այս մակարդակի եւ հետաքրքիր ձեւով պատերազմի երկրորդ թե երրորդ օրը լուր եղավ, որ Սադիկովին հեռացրել են պաշտոնից, այսօր լուր եկավ, որ Սադիկովին ձերբակալել են, չենք իմանա սա ճիշտ է, այդ լուրը որպեսի կարծես թե հերքեն պատասխան լուր եկավ, որ Զաքիր Հասանովը խորհրդակցություն է ունեցել Սադիկովի եւ այլ ունց հետ Այս երկու զինվորականների հարաբերությունները շատ լարված են, անձնական մակարդակում իրենք իրար չեն սիրում, դա քիչ հավանական է, ընդ որում այդ լուրը հաստատող որպես լուսանկար բերվեց Զաքիր Հասանովը լիարժեք լուսանկարը, որը ակնհայտորեն արվել է հիմա, եւ բերվեց մի մոնտաժով իր կողքը դրված լուսանկար Սադիկովի, որը ակնհայտորեն հիմա արված չէ։ Այս առումով նորից վերադառնալով Անկարային, ասեմ այո, Անկարայի տոնայնության փոփոխությունը ես էլ այսօր զգացի, մասնավորապես երբ որ Գանջային էին մերոնք հարվածը, դրա հետ կապված պաշտոնական Անկարան հանդես եկավ հայտարարությամբ եւ ասաց, որ հայերը պրովոկացիա են անում, բայց այդտեղ հետաքրքիր շարունակություն է եւ Ադրբեջանին պետք չէ տրվել պրովոկացիայի
Իսկ մենք հիշում ենք, երբ որ այդ պատերազմի առաջին օրը, երբ իրենք այսպես ասած հաջողության մեջ էին, Էրդողանը լայնաբերան ժպտում էր եւ գրեթե բաց տեքստով հայտարարում էր, որ պետք է լուծել հայերի հարցերը մինչեւ վերջ։ Իսկ հիմա պետք չէ տրվել պրովոկացիա։ Իսկ մենք տարբերությունը հիմա պատկերացեք, եթե մեր հայկական բանակը, մեր հայոց քաջերը չփշրեին թշնամու ատամները այս 7 օրը, այս գանջային խփելը ինչ այլ արձագանք կունենար Թուրքիայում։ Ինձ թվում է արդեն Ալիև Էրդողան անցել էր մյուս ծրագրին, այսինքն թուլացնել Ալիևին, գցել իրենից ազդեցության տակ եւ այստեղ նաեւ այդ շեք աղվեսը, ինչպես ես եմ հաճախ իրեն ասում, Էրդողանին ինքը նպատակ ունի աչք է դրել այնպիսի մի յուղոտ պատառի վրա, ինչպեսին Նախիջևանն է, քաղաքական ցնցումներ Ադրբեջանում, խնդիրներ եւ այլ, այդ պահին, եթե նույնիսկ իրավաբանորեն Նախիջևանն էլ չկցվի Թուրքիային, որը շատ դժվար է, այնտեղ խնդիրներ կան, ապա գոնե հասնել Նախիջևանում իր այնպիսի ազդեցության, ինչպեսին ինքը ունի օրինակ Իդլիբում։ Այսինքն Իդլիբում մի կտոր Նախիջևանում, մի կտոր ինչ որ մի հարմար պահի է, կմտածի, որ դա կպցնել իրեն։ Ցավոք Էրդողանը շահում է եւ ուղղակի մենք ստեղ հույս ունենք այն իմ ասած սկզբի տարբերակով Էրդողանին այլ կերպ պատժելը կարող է հանգել հետեւյալին, եթե մենք այնպիսի ջախջախիչ հաղթանակ տանենք եւ այնպիսի հաղթանակի ապացույց ունենանք զորօրինակ Գետաշենը, դա կտապալի Ալիևի ռեժիմը, այսինքն ինքը արդեն թույլ չի լինի, կտապալվի, Ադրբեջանը լրիվ շարքից դուրս կգա եւ այս դեպքում նաեւ Էրդողանի նեո-օսմանիզմի քաղաքականությունը շատ լուրջ հարվածի տակ կընկնի։ Սա է։ Պարոն Հակոբյան, միջազգային հանրությունը հայտարարությունների հետևից անում է, բայց արդյոք գործուն քայլեր եղել են կրակի դադարեցման տպավորությունը, թե կրակը ավելի է ուժգնանում երկու կողմից ու այդ հայտարարությունները մնում են այդ մակարդակում։ Ես այդ տպավորությունը չունեմ, բավականին ուշադիր հետևում եմ պատերազմի պուլսին, սկզբում էլ ասեցի, կարճ ուղղակի ռեզյումեն վերջի ասեմ, 3 եղավ մարտերի ամենածանր օրը, բայց այսօր ակնհայտորեն երևկվա թեժության մարտեր չեն։ Այսօր արդեն իմ տիպի մարդը հարց է դնում, թե արդյոք մենք առաջ գնալու ենք, թե չէ։ Եթե մենք այս բան խնդիր չդնենք առաջ գնալու, պատերազմը ստեյցան կհանգի։ Միջազգային, գիտեք, օրն էլ է երևի որոշակի նշանակություն ունի, Կիրակի է, ամեն դեպքում այդ միջազգային կառույցները չեն աշխատում, իրենց լիովին թափով չեն աշխատում։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում գոնե ոչ ֆորմալ պայմանավորվածություններով բանակցությունները սպայն ընթանում ողջ թափով, արդեն կա ի դեպ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, այն անատամ հայտարարությունը, որ պետք է խաղաղություն լինի, կա մասնակի հայտարարություն, այո, մասնակի հայտարարություն կա դիակների փոփոխության կոչի մասին։ Ես կարծում եմ, այս հարավային Կովկասում այս կտրուկ անկայունությունը նախ պետք չէ կողմերի միջազգային ոչ մի խոշոր խաղացողի, երկրորդ, եթե այսպես շարունակվի, դա կարող է բերել Ադրբեջանի քանդմանը, ես չեմ վախենում այս խոսքից, իսկ դա նոր եւ արդեն անկախատեսելի զարգացումներ կստեղծի, որին դժվար թե միջազգային խաղացողները պատրաստ են դիմագրավել, պատրաստ չեն։ Իրենք իրենց խնդիրներն են Սիրիա, Լիբիա, Արևելյան Միջերկրական ծով, Նավալնի խնդիր եւ այլ։ Կանխատեսումը անշնորհակալ գործ է եւ կանխատեսողը միշտ էլ ռիսկ ունի սխալ դուրս գալ, բայց ես կարծում եմ, որ մյուս շաբաթվա սկզբին մարտերի թափը որոշակիորեն անկում կապրի եւ կոչերին անսալով կողմերը կնստեն բանակցությունների սեղանին։ Նորից ու արդեն երրորդ անգամ միայն այս հաղորդման ժամանակ ես ասեմ, այդ պահին մենք պետք է ունենանք հաղթանակի հստակ ապացույց, որ հետագայում այդ ապացույցը մտցնելով ադրբեջանցիների մեդիա դաշտ կարողանանք պայթեցնել Ալիևի ռեժիմը։ Սա չարեցինք արժեզրկվելու եւ մեր այս քաջարի հայրենիների արյան գնով ձեռք բերված հաջողությունը կորելու է եւ մենք ռիսկ ենք անում ունենալ եւս մի հատ երրորդ պատերազմ, ասենք 2022 թվականի, ասենք թե ապրիլին, կամ ասենք այլ օր, դա չի կարելի։ Սա է այս պահին առաջնային հարցը, խաղաղություն լինելու է, հյուծման պատերազմ չի լինելու, մոռացեք այդ առաջի Արցախյան պատերազմը չի լինելու այդպես։ Ես այդպես եմ կարծում, եւ սա կարծիք է, հուսանք որ ճիշտ կլինի։ Շատ լավ։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։